Նրա անունը մի տա։ Որ հանդիպենք։ Ախ, ես իմ այնքան բան կասելու որ, որ մե բան ասեմ։ Գալիս է էդ, չէ, նա մեզ չի հանդիպում։ Իր շրջապատն ունի, գալիս է իրանց հանդիպում էդ։ Ետնու խոտ ասեմ, իր դա գործ դուրս էլ չի կարելի բարեկամանալ։ Թող ինձ էլ տանի նստեցնի։ Թուրքը հայերին խաբել ա, մորթել ա, ճնշել ա, էլ թա Էրդողանը չարեց, որ սաղ բանը Ղարաբաղը դրդակեց։ Էրդողանի ուժը տանում էր 200 անգամ ուժը Հայաստանից։ Ղեկավարին ինչ ասես, ղեկավարը ինքը պիտի հասկանա։ Մեկը ասածները չեն, տեղ չի հասնում, չեն ընդունում։ Իրանք ոնց գիտեն, նենց են անում։ Ոչ մի բան։ Ինչ կա որ ինչ ասեմ։ Ես Նիկոլ Փաշինյանին հանդիպելու ցանկություն չունեմ, տեսնելու ցանկություն չունեմ։ Ասենք իմի որ տենամ մեռնեմ, ասենք ինֆարկտի մեռնեմ, նորմալ է դա։ Դե իմի ինչ եք իմ հետ ուզում վատ բան տեղի ունենա։ Իրան ցանկություն չունեմ հանդիպելու, որովհետև իր դեմքը Հիտլերի դեմքը ու շատ սատանե գիտեմ, գորուշադիր նայում ես, դրանց աչքերը սաղ նույն մակարդակի է, քամելոնի աչքերը, դրանց մենակ Բերիան օրինակ փոքր ակնոցը, դրանց աչքերը պուճուր է, դրանց ուղեղը պուճուր է, պրոստը զարգացած ուղեղ ունեն, ժողովրդին խաբել է, մեկ ես իրան որ հանդիպեմ, ես գիտես շատ բան կամ կարամ, այնքան բան ասեմ, որ ինքը կընդունի, որ ես ճիշտ եմ, բայց մի ժամ ինձ չի թողատուսը, ինձ կտանի տակով կանի։ Թոշակները չի պենսիացնեմ, ժողովրդին չի մնայեմ։ Ախպեր, ես չգիտեմ, ես բան չեմ ասի նրան, որովհետև ես այն գլխից էին առաջ ոնց ես դրան չեմ ընդունի։